Գիտենք, որ ընդդիմադիր քաղաքապետերին կալանավորել են։ Ձեր կարծիքով իշխանությունները այս ճանապարհով կարող են իշխանությունը պահել ու ստանալ 2026-ին իրենց համար այդքան ցանկալի իշխանությունը։ Ես գիտես ինչ եմ մտածում։ Ստոնց թող բանը Սամվել Կարապետյանն էլ ազատվի, Ղուկասյանն էլ ազատվի, Վարդան Ղուկասյանը։ Կալանքից դուրս գան, պայքարեն։ Շատ կդժվարանամ ու չեմ կարող պատասխանել այդ հարցին։ Կարող է։ Մեր Գյումրու քաղաքապետը շատ աստվածավախ, աստվածապաշտ, ճիշտ մարդ էր։ Այդ ճիշտ խոսալն է չեղներ, իրան զուդետ խատեր է։ Այն մարդը իրա ֆինանսներով եկեղեցին նորոգեց, ամեն ինչ երավ, Գյումրուն շատ բարեփոխումներ երավ։ Ես ճիշտ չեմ գտնում այդ մարդու հետ այդպես վարվեցին, էդիկ սխալ էր, որովհետև ինքը լավին էր արժան, լավ է աշխատում էր, լավ է։ Ձեր կարծիքով իշխանությանը կհաջողվի այս ճանապարհով պահել իր իշխանությունը և 2026-ին դարձյալ դառնա իշխանություն։ Չեմ կարծում։ Ժողովուրդը արդեն սկզբից հետ այսքան տարիների ընթացքում շատ բան տեսանք, շատ բան ապրեցինք, բայց հիմի չեմ կարծում, էս հիմքերով, էս մեր իշխանությունների այդ քայլերով պաշտպանվի, չի է պաշտպանվի։ Ինքը իրա ճամփեն բանը մի օր ինքը վերջնի եղնի։